Արդեն մի քանի տարի ջազի միջազգային օրը կամերային երաժշտության ազգային կենտրոնում առանձնահատուկ են նշում։ Այս տարի ևս ապրիլի 30-ը կնշանավորվի ջազային համերգով։ Այս տարի ներկայացնում ենք Ժաննա Դավթյան ֆոլկնախագիծը, և մեզ ուրախացնում է այն փաստը, որ հենց բուն ջազի միջազգային օրվա հետ նախաձեռնող կազմակերպությունը, ջազի միջազգային ասոցիացիան, ևս շատ ոգևորված այս նախագծով, և իրենց կայքում իրենք շատ ակտիվորեն լուսաբանում են այս համերգը։ Ժաննա Դավթյանն ասում է, ջազի մեծ երկրպագու է։ Ջազի միջազգային օրվան նվիրված համերգին ելույթ են ունենալու խմբով։ Երաժիշտը նշում է, որ չնայած խումբը հանդես է գալիս ֆոլկ ժանրում, սակայն ջազն իրենց գործունեության մեջ մեծ տեղ է զբաղեցնում։ Վաղվա օրը յուրահատուկ է լինելու, քանի որ ֆոլկլորին փորձել ենք ավելացնել հետաքրքիր ջազային մոտիվներ։ Իհարկե լինելու են, հնչելու են երգեր, որոնք ամբողջապես հենց ֆոլկլոր են, քիչ ենք այսպես երանգավորումներ մտցրել, նաև կլինի հենց ջազային ստեղծագործություն, չեմ ասի որը, կարծում եմ բավական սիրված երգ է այն, ինքս շատ մեծ սիրով կատարում եմ։ Համերգի ընթացքում կհնչի նաև Կոմիտաս համեմված ջազային էլեմենտներով։ Ասպրոմ Սարատիկյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։